Ջրհեղեղներ Բելգիայում և Գերմանիայում։ Բելգիայում զոհերի թիվը հասել է 11-ին, Գերմանիայում անհայտ կորած է համարվում մոտ 1300 մարդ։ Ջրհեղեղների պատճառ են դարձել հորդառատանձրևները, որոնք հանգեցրել են միանգամից մի քանի գետերում ջրի մակարդակի բարձրացմանը։ Իշխանությունները հայտնում են, որ ներկադրությամբ Բելգիայի հարավային մասում գտնվող քաղաքների փողոցներում ջրի մակարդակը հասնում է 50-ից 60 սանտիմետրի, որոշ տեղերում 1 մետրի։ Տարերք ոչինչ չացրել է ավելի քան 20 տուն։ Հորդառատանձրևների առաջացրած ջրհեղեղների հետևանքով Գերմանիայում էլ Արվայել շրջանում մոտ 1300 մարդ անհայտ կորած է համարվում։ Ավելի վաղ Գերմանիայի իշխանությունները հայտնել էին, որ ջրհեղեղների ժամանակ Գերմանիայի արևմտյան մասում մահացել է առնվազն 70 մարդ, իսկ անհայտ կորածների որոնման աշխատանքներում ներգրավված են արտակարգ ծառայությունների ուժերը, ինչպես նաև զինվորականներն ու իրավապահները։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը իր հերթին հայտարարել է, որ ջրհեղեղների հետ կապված թվերն իր մոտ շոկ են առաջացրել։ Նշենք, որ Գերմանիայում հորդառատանձրևներ են արդեն մի քանի օր։